Պատահական չէ, որ այսօր երեք նախագահներն էլ միաբանված ոտքի են ելել ու ամեն առիթով փնովում են Նիկոլին, մինչև անգամ հոգեկան հիվանդ կոչում։ Ասեմ թե ինչու։ Արամ Դիլանյան։ Արամ Դիլանյանը գրել է. Սկզբում բոլորն էլ ոգևորվում են հեղափոխական ռոմանտիզմով, բայց քիչ անց ոմանք գիտակցում են, որ եթե հեղափոխությունը շարունակվի, ապա բազում մութ գործեր կբացահայտվեն, որտեղ իրենք ունեցել են իրենց մասնակցությունը, բացի այդ, կզրկվեն իրենց շահույթից։ Այդ մութ գործերն են տնտեսության անկումը, պետության ունեցվածքի յուրացումը, ապօրինի բանտարկությունները, չբացահայտված սպանությունները ու այլ անօրինություններ։ Ու որ այդ ամենը չբացահայտվի, գլուխ է բարձրացնում շահագրգռված կողմը։ Իսկ դատական համակարգը ուղղակի խույս է տալիս այս ամենից և հրաժարվում աջակցել իշխանություններին, թեև դատարանը նույնպես իշխանության մաս է կազմում, երևի նման դեպքում դա տարիների համար օրինաչափ է։ Իսկ Հայաստանի համար առկա է նաև ծաղրու ծանակի վերածված արտաքին քաղաքականությունը, գերտերությունների առաջ ստանձնած ապազգային պարտավորությունները և պետական մեծ պարտքը, և ինչու ենք զարմանում, երբ այսօր դրսից ինչ-որ նորանոր տարածքային պահանջներ են ներկայացնում Հայաստանին, կամ փակում վարչապետի մուտքն ինչ-որ տեղ, նշանակում է, որ տվյալ երկրամասը արդեն գտնվում է ինչ-որ գերտերության հետաքրքրությունների բնագավառում, կամ էլ խոստացել են օտարին, ինչպես և Արցախի հանրապետության դեպքում։ Միայն պատերազմից հետո ժողովուրդն իմացավ, որ այն շուտ վանից էին հանձնել ու պակաս էր մնացել միայն արյունահեղությունը։ Եթե ամեն ինչ Հայաստանում օրինավոր լիներ, ապա այսքան թանկարժեք առանձնատներ և մեքենաներ չէին հայտնվի այս աղքատ երկրում, ու դրսի բանկերում մեր քաղաքացիները փողեր չէին կուտակի, որն անգամ շատ զարգացած երկրների համար համարվում է շռայլություն։ Այսօր էլ մեր երկրի բնակիչների մի մասը երթևեկում են աշխարհով մեկ, ապրում թանկարժեք հյուրանոցներում և սնվում դրանց ռեստորաններում, երբ ազգը հացի և ջրի վրա է մնացել։ Նշանակում է, որ ինչ-որ բան արդեն ծախել են կամ գոնե խոստացել են։ Պատահական չէ, որ այսօր երեք նախագահներն էլ միաբանված ոտքի են ելել, որոնց միացել են նաև մեր եկեղեցու որոշ ծառայողներ, և ամեն առիթով փնովում են Փաշինյանին, մինչև անգամ հոգեկան հիվանդ անվանում, քանի որ ըստ նրանց միայն խենթը դուրս կգար տարիներ անընդ մեջ արմատավորված ենթամշակույթի վերածված և պետության կառույցների հետ սերտաճած հանցագործ աշխարհի դեմ, որն իր արտաքին կապերով միահյուսված է նմանօրինակ այլ երկրների հանցագործ ցանցերի հետ, և այժմ մեր հեղափոխություն նորից երկրների համար ևս խնդիր է հարուցում։ Դա է պատճառը, որ առաջին նախագահը հայտարարեց, որ լրջանալու ժամանակն է, այսինքն ինչ պետք է անի Նիկոլը, որ լուրջ երևա։ Երևի պետք է երկրի բարեկեցության հարցը մի կողմ թողնի, փոխարենը ստանա ընդհանուր թալանից իր հասանելիք բաժինը, ուրիշներին նույնպես թույլ տա թալանել, մոռանա այն ամեն ինչը, ինչը խոստացել է ժողովրդին, խեղճերի աչքերին թոս փչի և երգի քաջնազարի երգը. «Թագավոր լինելուց լավ բան, կեր խմի քեֆ արա Նազար ջան, աշխարը խալի է ոտքի տակ»։ Հեղափոխությունը մեկ տարվա մեջ չի արվում, դա հարատև ընթացք է, ինչպես և առաջադեմ երկրները մեկ օրվա մեջ չեն բարգավաճել։ Որ երկրի պետականությունը կայանա, անհրաժեշտ է, որ ամենքս փոխվենք։ Ալեքսանդր Սարգսյանի որդին Նարեկ Սարգսյանը դատապարտվեց 5 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը նախագահությամբ դատավոր Վահե Միսակյանի քիչ առաջ հրապարակեց Ալեքսանդր Սարգսյանի որդու Նարեկ Սարգսյանի գործով դատավճիռը։ Սարգսյանն իրեն վերագրող արարքներում մեղավոր ճանաչվեց, դատապարտվեց 5 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման, որից 2 տարին արդեն կրել է ազատազրկման ձևով։ Հիշեցնենք, որ Նարեկ Սարգսյանը մեղադրվում է քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի առաջին մասով, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 268-րդ հոդվածի 3-րդ մասով, 38-131-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին, 2-րդ, 3-րդ և 7-րդ կետերով, այսինքն ապօրինի կերպով զենք զինամթերք պահելը, առանձնապես խոշոր չափով թմրային նյութերի ապօրինի շրջանառության և մարդուն առևանգելը կազմակերպելու մեջ։ Դատարանը 235-րդ հոդվածի առաջին մասով Նարեկ Սարգսյանին դատապարտեց 1 տարի ժամկետով ազատազրկման, քրեական օրենսգրքի 268-րդ հոդվածի 3-րդ մասով Սարգսյանը դատապարտվեց ազատազրկման 2 տարի 6 ամիս ժամկետով, իսկ 38-131-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին, 2-րդ, 3-րդ և 7-րդ կետերով նախատեսված արարքի համար 4 տարի 6 ամիս ժամկետով։ Պատիժները մասնակիորեն գումարելու միջոցով Սարգսյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակվեց 5 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկումը։ Ազատազրկման ձևով նշանակված վերջնական պատժին հաշվակցվեց Սարգսյանի ազատազրկման մեջ գտնվելու ժամանակահատվածը և նրա նկատմամբ որպես կրելու պատիժ թողնվեց 3 տարի 6 ամիս 23 օրը։ Սարգսյանի նկատմամբ այս մասին կիրառված խափանման միջոց կալանավորումը թողնվեց անփոփոխ, մինչև դատավճիռի օրինական ուժի մեջ մտնելը։ Սարգսյանի գույքի վրա դրված կալանքը վերացվեց։ Նշենք, որ Նարեկ Սարգսյանը տևական ժամանակ գտնվել է հետախուզման մեջ, ապա 2018 թվականի դեկտեմբերին
Պրահայում հայտնաբերվել Ֆրանկլին Գոնսալես անվամբ անձնագրային անվամբ ու 1 տարի անց արտահանձնվել Հայաստանին։ Սարգսյանը դատարանին միջնորդել էր իր գործն արագացված քննել, միջնորդությունը բավարարվել էր։ Նիկոլ Փաշինյանն իր Facebook-յան էջում հայտարարություն է տարածել։ Վաղը, հունիսի 17-ին, ժամը 20:00-ին, ինչպես ասում են, ճշմարտության ժամն է, եւ Հայաստանի քաղաքացիները տասնյակ հազարներով պիտի մեկտեղվեն Երևանի Հանրապետության հրապարակում, ի ցույց դնելու ակնհայտը, որ ժողովրդի առաջ խաղ չկա։ Բոլոր այն ուժերը, որ փորձում են խաղեր տալ ընդդեմ ժողովրդի, նրանց սպասվում է դաժան ֆիասկո, եւ ես բոլորիդ ձեր ընկերների, հարևանների, բարեկամների հետ վաղը ժամը 20:00-ին սպասում եմ Հանրապետության հրապարակում։ Եվ դա մեր արշավն է, մեր արշավի մեկնարկն է դեպի ապագա, դեպի երջանիկ, ազատ եւ հզոր Հայաստան։ Բոլորս պիտի ցույց տանք, որ այդ ճանապարհի ճամփորդներն ենք, որ մենք ոտք ենք դրել այդ ճանապարհին եւ այդ ճանապարհով գնալու ենք մինչեւ վերջ։ Մեր երեխաներին հասցնելու ենք այն հանգրվանին, որը կոչվում է ազատ, հզոր եւ երջանիկ Հայաստան։ Մենք անպայման դա անելու ենք։ Դա ուղակի խոսք չէ, վերնագիր չէ, դա խոստում է, դա ուխտ է, դա մի պայման է, որ մենք կնքում ենք այսօր իրար հետ, իրար աչքերի մեջ նայելով, իրար զգացմունքներ, հավատարմություն, նվիրվածություն եւ վճռականություն փոխանցելով։ Մեր սահմանի հարցերը լինելու են հետեւյալը։ Ես այս ընթացքում մի քանի անգամ անդրադարձել եմ, որ մենք արձանագրել ենք, որ Ադրբեջանի զինված ուժերը աներկբա մեր տարածքներից պետքա դուրս գան։ Եվ այդ դիրքորոշումը պաշտպանում է միջազգային հանրությունը, եւ մենք հիմա շատ լուրջ աշխատանքային խորհրդակցությունների մեջ ենք, այդ թվում շատ ինտենսիվ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ։ Մեր պատկերացումը հետևյալն է, որ պետքա տեղի ունենա զորքերի հայելային հետ քաշում, սահմանային կետերի երկայնքով պետքա տեղակայվեն ռուս սահմանապահներ, որից հետո միջազգային հովանու ներքո պետքա տեղի ունենա սահմանի դեմարկացիայի և դելիմիտացիայի աշխատանք սոտք խոզնավար հատվածում, պետքա սկսենք այդ հատվածից։ Եվ ուզում եմ խնդրել բոլորիցդ, որ շատ են այսօր փորձում դեմարկացիա, դելիմիտացիա տերմիններով մեր ժողովրդին վախեցնել, բայց շատ կարևոր է արձանագրել, որ դա ցանկացած անկախ պետություն անխուսափելիորեն պետք է անցնի սահմանի դեմարկացիա և դելիմիտացիայի աշխատանք, և մենք գնալու ենք այդ ճանապարհով, չկապելով դա Լեռնային Ղարաբաղի սահմանազատման ժամանակ ձերբակում, որտեղ է ձերբակում։